չեն գտնում, բան, հաստատ էդ ապրանքը Հայաստանից հանել են։ Նորը Հայաստան մտել, ոնց են հանել։ Լավ սիգարը տախել, փչացող ապրանք չի։ Բարև ձեզ։ Այդ է մոտ էիր եկել։ Հա, մեզ արդեն գնում եմ։ Մեր, մենք պիտի խոսանք իրար հետ։ Խնդրում եմ, կարող ենք խոսալ իրար հետ։ Ինչի մասին։ Ինչ ունես ինձ ասելու։ Պիտի պատմես թե երեկ ինչի էիր Մոնիկայի հետ առանձնացել։ Կարիք չկա, երևակայություն ունեմ, ինքս կարող եմ գուշակել։ Վրամ, հեչ չէի պատկերացնի, որ սենց շուտ կհամոզեք։ Փաստորեն իրանք էլ են նույնը մտածել, բայց ռիսկ չեն արել թեման բացել։ Բախկոտ են վրեժ, բախկոտ։ Կոստյում են հագնու, կալստուկ են կապու, իրաս տղամարդու տեսք են տալիս։ Բայց ներսից մուկ են, հենց մի հատ կատ ու տեսնեն, ծակը կմտնեն։ Աստորեն փայատերի համաձայնությունը ստացանք, հիմա ինչ ենք անելու։ Նստիկ ասը։ Հիմա քայլ առ քայլ ամեն ինչ պիտի պլանավորենք, չպիտի սխալվենք, ուրեշ սխալվելու իրավունք չունենք։ Նավարդ։ Ղազարյանի հետ խոսեցիր։ Հա, խոսեցի։ Հետո։ Ինչ հետո։ Որբոքվեց, բրդովեց, բայց ինչ արած։ Իսկապես, ինչ արած։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։ Ճիշտ ասել, Զաքար, ինձ հիմա ուրիշ բան ա ուզում։ Քիչ առաջ Սոս բաբկի ինչը զանգեց ու ինձ մի շատ տարօրինակ առաջարկեց։ Հետո։ Սոս բաբկի ինչը առաջարկում է մեր բիզնես լեգիոնը եւ իր Մոսկվայի կորպորացիան իրար միացնել։ Իսկ դու ինչ արեցիր, համաձայնեցիր։ Դե, նա ուզում է ստեղծել բեռնափոխադրումներով հսկա մի կորպորացիա։ Ուզում է մեծ կորպորացիա ստեղծի այստեղ Հայաստանում։ Հա, մեծ պլաններ ունի։ Նա կարծում է, որ այդ երկու կորպորացիաները միացնելով մենք կդառնանք տարածաշրջանում ամենահզորներից մեկը։ Հա, երևի։ Երևի հիմա դա բիզնես լեգիոնի համար փրկություն է։ Հա, ես էլ եմ կարծում, որ լավ գաղափար է։ Բաբկեն ինչ ասում է, որ մենք միանգամից կտեղափոխվենք շատ ավելի լուրջ հարթության վրա և կսկսենք ավելի մասշտաբային պատվերներ ընդունել։ Դու ինչ արեցիր, համաձայնեցիր։ Դե չէ, ես մտածեցի, որ նախ պիտի ձեզ հետ խորհրդակցեմ։ Ինչ ես կարծում, Զաքար։ Չգիտեմ, նվարդ։ Չգիտեմ։ Ամենայն դեպս պիտի տղաների հետ խոսել։ Հա, անպայման, ես էլ եմ այդպես կարծում։ Բայց բաբկի ինչը հենց այսօր երեկոյան սպասում է իմ պատասխանին, նա շատ արագ է ուզում իրականացնել այս ծրագիրը։ Ահա, ներս ես կարող ատ ու կերասին կարող ենաս ավելորդ։ Կարծեմ մի հատ չունանում կա ինչի տապետ։ Մի հատ նայելի բելայի համար է, ես խիղճ երեխեն չգիտի ինչով ջուր տակացնի, ինչով ճաշեպի։ Պարզբանը, Ռուսաստանի պես երկրից եկել է, ուստի չի մանա ինչից հետո։ Տիա, Վահան ջան, ինչ կա, եսեք արա։ Հետո ինձ զանգի կանչին, ոնց որ ապրանքի տեղը գտել են, ես այլ ուրեղը կգա կասի, լուրջ։ Այդ շատ լավա, այդ կան սիգարը թե որ հազար տարի է ծխենք չի պրծնի։ Ասպար, Վահան ջան, ոնց ամքնականը։
պատմեցի, ոնց որ երկնքից հատուկ իմ համար իջացրած լինի, լուրջ, հա, լուրջը մի խնդացեք, երեք հոգու տեղ աշխատում է, երեք հոգու տեղ պարտաճանած, կես խոսքից ինձ հասկանում է, հասկանում ես ինչ է, կես խոսքից, ինձ ասում է, ես ինչ եմ ուզում, լուրջ եմ ասում, կես բարից, հենց կես բարից, չես ավոտ, խոսենք, հա, լավ, Բելա ջան, մի հատ այն երրորդ դարակից բեր էլի, լուրջ այս էր իմ ուզում, մերսի ջանս, տաղանդ է, տաղանդ։ Չէ լուրջ իրոք պրկություն է ես։ Կամոտ։ Ասում են մեր աբրանքը վագզալի պայեսներից մեկումը։ Մեր ուրենք ժամանակոցում, գնացի մերսից։ Գնացի։ Մի, սպասեք հլը։ Տղեք։ Ուստան գիժը լուրջ ուներ։ Եղավ գուգո։ Ոնց պայմանավորվել ենք մի ժամից, լավ, լավ։ Նուն, ես երբ եք որ։ Ես ինչ գործերի մեջ ես։ Ոչ մի։ Բա ինչ ապրանքի մասին էր նոր խոսում։ Նուն է, պապայից ես սովորել։ Սուր, ես տեսնում եմ չէ, որ ինչ-որ անհասկանալի գործերի մեջ ես։ Հիշում ես, որ ասում էի, որ իմ սեփական գործն եմ ուզում սկսեմ։ Հիմա այդ գործի առաջի քայլերն եմ անում։ Ու եթե ստացվի, շուտով ես պապայից լրիվ ֆինանսապես կանկախանամ։ Բայց ես մասին պապային արի չասենք։ Երբ որ գործը գլուխ գա, այն ժամանակ կասենք, լավ։ Ինձ ճիշտ ասա, դու ինչ որ կասկածելի գործերի մեջ ես խառնվել։ Ինչ կասկածելի։ Բա ինչ ապրանքի մասին էիր խոսում։ Ասենք ծխախոտի, դա քեզ ինչ-որ բան տալիս է։ Ծխախոտի։ Լավա սիգարը տախտը փչացող ավրանք չի։ Սուր, դա նվարդեց հետ ինչ-որ կապ ունի։ Ինչ։ Սուր, կարող ա դու ես նվարդեց ավրանքը գողացել։ Հերովորդակարտ է